այնտեղ որտեղ նայր մուրճի թխթխկոց ու խարտոցի ձայներ լսվում։ Թումանյան 9 հասցեի բնակիչներն այդ ձայնին վաղուց էին սովոր, այնինչ կերտվում էր շենքի նկուղում, հետո իր տեղն էր գտնում քաղաքում։ Սաղորը ստեղս դուրս չէր գալիս։ Իսկականից ճիշտ եմ ասում, աշխատող տղայի։ Այդ ճանապարհների վրա այտենց բաներ կա, չէ՞։ Բրուզի սարսաններ են, բաներ են, սա բենոյ դրած է։ Առաջ էր քաշում, դնում էր ուրախանի կոչեր քանդում։ Սարկում էր լազի ճապար։ Այս շենքում ստեղծագործել է քանդակագործ Բենիկ Պետրոսյանը։ Արվեստանոցի դուռն այսօր փակ է, Բենոյի աշխատանքներն էլ վաղուց իրենց տեղն են գտել թանգարաններում, ցուցասրահներում ու մեր քաղաքում։ Բենոն ինքն իրենով արդեն կերպար էր։ Իրականում շատ եմ կարոտում իր տեսակը, աշխուժությունը, ակտիվությունը, կյանք սիրելը։ Ինքը ամենուր է։ Իհարկե աշխատել է հասեյով Թումանյան փողոցի վրա, արվեստանոցն է եղել, ուր միշտ քաղաքի բոմոնտն է հավաքվել։ 1960-ականներին, երբ ասպարեզում հայտնվում էին մեկը մյուսից ավելի տաղանդավոր արվեստագետներ, դժվար էր նոր խոսք ասել։ Բայց 1969-ի բացօթյա ցուցահանդեսում մարդիկ ուրիշ ձեռագիր նկատեցին։ Արվեստի գործերը ոչ թե սալոնում էին ցուցադրվում, այլ պարզապես բացօթյա տարածքում։ Դրանք Բենոյի դիպլոմային աշխատանքներն էին։ Կարապիլիջի շրջակայքում բացօթյա ցուցահանդես, 37 քանդակ, այսինքն հիմա ասում ենք, բայց նման բան չի կրկնվել եւ չի արվել, իսկ այն թվերին դա բավականին արտառոց եւ հնչեղ, ասենք, ցուցահանդես էր։ Նաստեղ ծառայությունները սփռված են թե Երևանում, թե Երևանից դուրս։ Նա ստեղծագործում էր ամենուր, ճամփեզրին ընկած քարն էլ կարող էր մշակել ու թողնել իր տեղում։ Իջևանում, Դիլիջանում, Գառնիում, նույնիսկ Խոսրովի անտառում Բենոն բազմաթիվ քանդակներ է թողել։ Բենիկ Պետրոսյանը այն հազվադեպ ստեղծագործողներից է, որոնք որ բացի ստեղծագործելուց նրանց կյանքը ստեղծագործական է, նաև նրանց կենցաղում, այսինքն ապրելակերպում։ Երբեք չէր զլանա, այսինքն այդ քեֆի ուրախության խորովածների ընթացքում մի քար գտներ, կտաշեր, կթողներ։ Ակնհայտ այդ գեղեցկություններից մեկը քարանձավն է լաստիվերի, որ մինչ օրս մնացել է եւ շատ տուրիստներ գնում են, չգիտես ինչի ներկայացվում է դա որպես 13-րդ դարի հայտնի քանդակագործ։ Բայց ուզում եմ ասեմ, նա հետքեր թողնում ամեն օր եւ ամենտեղ։ Խորթային ժամանակների համար Բենոն չափազանց համարձակ արվեստագետ էր։ Այդ տարիներին նա կերտեց իր հայտնի մանրաքանդակները Լենինյան ուղիով, Լենինն առանց գլխի։ Փարքի աթոր, մուկն աթորի վրա, սովետական զինվոր ճաղավանդակում կալանավորված զինվորական շինել ու սապոկներ։ Բենիկ Պետրոսյանը որպես ստեղծագործող նա շատ ազատ էր, շատ անկեղծ եւ շատ արագ։ Այսինքն նրա ստեղծագործական կյանքը շատ կարճ էր, բայց նա թողել է շատ մեծ ժառանգություն։ Տրիցիկովյան թանգարանում հավաքածուի մեջ է ներառված, կան անհատական հավաքածուներում արվեստանսեր մեծահարուստ մարդկանց, մեր ազգային պատվերասրահան շուշտունի իր պահոցներում և դժբախտաբար այսօր մենք անցնում ենք այն հետքերով, որ հասկանանք էլ որտեղ կային քանդակներ, որ սովիտից հետո փորձեցին վերանորոգել և քանդակները դուրս մնացին, այսինքն փորձում են գտնել են հին աշխատանքները, որ կարողանանք հետագայում թանգարան ունենալուց կարողանանք ներկայացնել։ Բենոն համարվում է հաստոցային քանդակի հիմնադիրը, 300-ից ավելի հարթաքանդակներ է ձուլել, իդեպ անմիջապես նյութի վրա, կլիներ դա գիպս, թե բրոնզ կամ ալյումին։ Թողեց 1500-ից ավել աշխատանքներ, գրաֆիկա, փայտ, կերամիկա, քար, մեծ ածավալ աշխատանքներ, շատ դեկորատիվ ձևավորման աշխատանքներ։
Բենոն կենսասեր մարդ էր, շուրջը միշտ հետաքրքիր մարդիկ էին հավաքվում, այդ միջավայրում են մեծացել նրա երեխաները, ու թեպետ յուրաքանչյուրն իր ուղղությամբ, բայց պատվով շարունակում են Բենոյի գործը։